Սիրելի սիսիանցիներ, ողջունում եմ բոլորին։ Շատ ուրախ եմ հպարտեմ այսօր ձեզ տեսնելով ստեղ։ Ուրեմն այս պայքարը երբ սկսել է, առաջի օրվանից ես եղել եմ Բագրատսր բազանի կողքին, մի փոքր պատմություն կա և այսքան ժամանակ չեմ պատմել, ուզում եմ այսօր պատմեմ, իմ խոսքը շարունակեմ և խոսքը դրամադրեմ սրբազան օրը։ Ուրեմն 21 թվականին, երբ Կալանքից դուրս եմ գալիս, Բագրատ Սրբազանը զանգում ասում արի Հաղարծիկ, օրդություն ստացի։ Ես գնում եմ Հաղարծիկ 21 թվի դեկտեմբերի 15-ին։ Գնում եմ, օրդությունը ստանում եմ, նստում ենք, սկսում ենք զրուցել, ասում Սրբազան ջան, ի՞նչ անելու մեր երկրի վիճակը, ի՞նչ պետք է անենք, ախր այս չարիքից որ ազատենք։ Ասում Արտուր ջան, ես քաղաքական գործիչ եմ, դու քաղաքական գործիչ ես, քաղաքական թիմի անդամ ես, կուսակցություններ կան, ձեր գործն է, պետք է կազմակերպեք և հեռացնեք։ Ես որպես Սրբազան հայ, ինձանից ինչ կախված է իմ մասնակցությունը, ես ներկայություն ունենամ և դիմադրության շարժումը, որ ստեղծվել էր, դու հիշում եք, Բագրատ Սրբազանը 3-4 անգամ եկել և ելույթը ունեցել և կոչ արել ժողովրդին։ Ասես, բայց մի օր, որ այս մարդու որդին, որ ասեմ որդու տղեն, այս մարդու որդին, որ փորձի Տաուշի փողերը կիսի, անգլավներ տա, սահմանազատում անի, ասես ես այդ ժամանակ, որպես Սրբազան հայր, Տաուշի թեմի առաջնորդ, գնալու եմ առաջնակից։ Եթե կրել հեղավ զենքսը վերցնելու կնա, փորձելու եմ ես խնդիրը լուծել։ Եթե չլուծվեց, Ժորջան, դա եղել է 2021 թվի դեկտեմբերի 15-ին։ Ասես քայլելով գալու եմ Երևան Տաուշից և Երևանում լուծվելու այս խնդիրը։ Այդ ժամանակ ես իմ տեղից վերկացա, պատածվեցի Սրբազանին, ասի Սրբազան ջան, ես ձեզ խոսք եմ տալիս, այդ օրը երբ որ գա, ես աշխարհի որոշակը լինեմ, ինչ քաղաքական դիրքորոշումներ ունենամ, ես ձեր կողքին եմ մնալու։ Եվ ապրիլի 21-ին Սրբազան հայրը զանգարմային տսմը օր է եկել դիարի։ Այդ օրվանից ես իրա կողքնեմ և այդ շարժումը եկե հասել է այսօրվա հանգրվանին։ Ես ուզում եմ ասեմ, որ ես ընթացքում հրապարակներում շատ մարդիկ մոտիկանում էին, ասում էին, բա ուր են Սյունեցիները։ Ուզում եմ մեր նկարանունները մեր նկարան դենա որտեղ են Սյունեցիները, թո մեր Երևանի եկել են դենա որտեղ են մեր հեզոս Սյունեցիները, մեր հեզոս Սիսիանցիները։ Եվ այս մեր երեկորվա Սյունիքյան այցերը ցույց տվեցին, որ Սյունեցու ոգին չի կոտրվել, Սյունեցին կանգնած է, ոնց որ Արցախյան առաջի պատերազմից սկսած կանգնած է եղել հայրենիքի պետության կողքը, այսօր էլ Սյունեցին կանգնած է իր հայրենիքի կողքը։ Եվ հայրենիքի պահանջն է, որ այս շարժումը ստեղծվել է, որ ստախոսը պետք է հեռանա, դա սատանային և փառու պայքարան և Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանը հենց եկել է, որ այդ գործը իրար հետ անենք։ Ժողով, ես որ ես երկու ամիսը քայլել եմ, ինչ տեսել եք, այդ ամինիշը իհարկե ես հայրենասիրություն կայի մեջ շատ, դիմադրության շարժման ժամանակ եմ պայքարել, բայց այս պայքարի մեջ մի հատ կարևոր բան կա, հավատ կա։ Ես Սրբազան օրը հավատում եմ, որտեղ ճանաչում եմ իրան և իր անցածուհին միջև այսօր գիտեմ։ Ինքը Սահակյանքը ծառայել է հայրենիքին, Սահակյանքը նվիրված է հայրենիքին։ Հիմա իմ խնդրանքս է, որ բոլորս հավատանք իրան։ Տարբեր խոսակցություններ կա, այս կուսակցություն, այն կուսակցություն, Բագրատ Սրբազանը հայրենասեր մարդ է և ելել է որպեսի քրկի հայրենիք։ Դա իրա գործը չի, ինքը շատ-շատ անգամ ասել է, որ դա իրա գործը չի, բայց կարևոր իրա այն գործը, որ մենք պետք է անենք, չկարողացանք, այսօր այդ գործը ինքն է։ Ես ուզում եմ հիմա խոսքը տամ Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ Սրբազանին։